Երաժշտությունը տարբեր երաժշտություն է, օրինակի համար ռոքը, որ վերցնենք, համեմատենք ռափի, իրանք բացի բիթից ու ասենք թե մնացած ինչ որ հարվածային գործիքներից բացի ոչ մի բանը համարյա նույնը չի։ Ռապ երաժշտությունը որ նայում ես, ամեն ինչը ավելի նույն ձևի գնում է, ասենք ամեն բառերի վրա նույն երաժշտությունը, ռափի սաղ իմաստը, ասենք խոսքերն է։ Մեր երաժշտության մեջ սաղ իմաստը երաժշտությունն է։ Տարբերությունը այն է, ինձ թվում է, ես օրինակի համար տարիներով երաժշտություն եմ գրում, իմ համար ռափի մի հատ ռապերի համար երաժշտություն գրելը, որ ինքը պիտի բառերը վրեն, իրա բառը, խոսքերը բերի, ես դնեմ վրեն, ավելի հեշտ է, քան թե ես նստեմ իմ ժանրի մեջ ինչ որ մի բան գրեմ, որովհետև իրանց մոտ ամեն ինչը 32 ոնց որ բառի վրա է երաժշտության, նույն բանը 32 բառի վրա շարունակվում է, բառերը դնում ես վրեն, դառնում է ինքը ոնց որ այդ ռեչիտատիվը, հա, այդ կարդալու նույն, հա, իրանց մոտ երաժշտությունը շատ մեծ դեր չի խաղում, իրանց մոտ ավելի շատ բառերն է, մեր մոտ երաժշտությունն է ավելի մեծ դեր խաղում։